հարցը, որը զեկուցում եմ, ունի շատ կարևոր հանրային նշանակություն, ուստի փոքրինչ ավելի երկար կզեկուցեմ, քան ընդհանրապես զեկուցում եմ։ Խնդիրը վերաբերում է պետական մարմիններում էլեկտրոնային փաստաթղթերի եւ էլեկտրոնային ծրագրությունների կիրառման կարգին։ Բանն է, որ այսօր Հայաստանում բազմաթիվ էլեկտրոնային ծառայություններ մատուցվում են, բայց դրանց զգալի մասը իրենց էությամբ իրականում էլեկտրոնային չէ։ Ինչու՞, որովհետև թեև փաստաթղթերի զգալի մասը ներկայացվում է էլեկտրոնային եղանակով, այնուամենայնիվ անձին նույնականացնելու համար պահանջում է, որ ի վերջո անձը անձամբ ներկայանա։ Խոսքը վերաբերում է տարատեսակ լիցենզիաներին եւ այլն, որովհետև տրամադրող մարմինը պետք է համոզվի, թե ում է նա տրամադրում այդ փաստաթուղթը։ Չնայած դրան կան մեզ մոտ որոշակի էլեկտրոնային ծառայություններ, որոնք շատ ավելի առաջադեմ են, քայլ առաջ են կատարել եւ օգտագործում են քաղաքացու նույնականացման քարտը։ Վառ օրինակը դա պետեկամոտների կոմիտեն է, որի ծառայությունների զգալի մասը հանրության հետ շփվելիս իրականացում են էլեկտրոնային եղանակով եւ չի պահանջվում անձի ֆիզիկական ներկայությունը, որտեղ նա կարողանում է ցանկացած ներկայացված փաստաթուղթ ստորագրել իր էլեկտրոնային ստորագրության միջոցով, ինչը համապատասխանում է միջազգայինորեն ընդունված այսպես կոչված խիստ նույնականացման ստանդարտին։ Ստանդարտները նմանատիպ մշակված են առաջին հերթին մշակվել են Եվրամիությունում եւ դայն կիրառում են գտել։ Եվ թեև դա առաջադեմ մոտեցում է, այնուամենայնիվ այս մոտեցումը եւս զերծ չէ թերություններից, որտեւ դա պահանջում է ոչ միայն նույնականացման քարտի առկայություն, այլ դա պահանջում է նաեւ համապատասխան ծրագրային ապահովում, նույնականացման քարտ կարդացող սարք, համապատասխան ծրագրային ապահովում, որը աշխատում է միայն Windows համակարգում եւ այլն։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում 750 000 քաղաքացի արդեն ունեն նույնականացման քարտ եւ 120 000 քաղաքացին ակտիվորեն օգտագործում են այդ նույնականացման քարտերը։ Այսինքն մենք ունենք պատշաճ հենք առաջ շարժվելու համար։ Ինչ է առաջարկում? Առաջարկում է բացի այդ համակարգից, զուտ նույնականացման քարտով անձի խիստ նույնականացման գործընթացից իրականացնել նաեւ բջջային հեռախոսի միջոցով անձի խիստ նույնականացումը։ Այս քայլը առաջին անգամ ձեռնարկվել էր Էստոնիայում 2007 թվականին, որից հետո շատ արագ տարածում գտավ մի շարք եվրոպական երկրներում, այն տարածվեց սկանդինավյան երկրներում, պրակտիկորեն բոլոր Բալթիկ երկրներում, այժմ տեղադրված է Թուրքիայում, Մոլդովայում, կտեղադրվում է Ադրբեջանում, եւ մենք կարծում ենք, որ մեզանում եւս այն պետք է տեղադրվի, որտեղ դա հնարավորություն կտա առանց սմարթֆոնի ամենաէժան, ամենատարական բջջային հեռախոսի միջոցով իրականացնել անձի խիստ նույնականացումը։ Համակարգը շատ պարզ համակարգ է, քաղաքացին պետք է իմանա իր բջջային հեռախոսի համարը եւ հիշի երկու թիվ, PIN 1-ը, PIN 2-ը, մեկը օգտագործում է անձի նույնականացման համար, իսկ երկրորդը օգտագործում է, եթե անձը որոշել է ինչ որ մի փաստաթուղթ էլեկտրոնային եղանակով ստորագրի։ Չի պահանջում որևէ լրացուցիչ գիտելիք, որևէ ծրագրային ապահովում, որևէ քարտ կարդացող սարք, որտեղ իրականում բջջային հեռախոսում տեղադրված համապատասխան քարտը այն ակտիվացվում է ընդամենը մեկ անգամ, այսինքն անձին իր կյանքի ընթացքում պետք է լինելու ընդամենը մեկ անգամ ակտիվացնել իր բջջային քարտը։ Իհարկե դա պահանջում է մեկ այլ ստանդարտի բջջային քարտի տեղադրում, ինչը սկզբունքորեն կարելի է իրականացնել, ոչ թե սովորական քարտ, այլ կոչվում է USIM քարտ։ Ասեմ, որ այս գաղափարը դեռևս առաջ էր քաշվել Եվրամիության հետ մեր համագործակցության շրջանակներում 18-20 թվականների համար, եւ անգամ այն որոշումը, որ մենք հիմա ընդունում ենք, այն հանդիսանում է ինդիկատոր Եվրամիության աջակցության։ Ինչու՞, որովհետեւ նմանատիպ ծառայությունը այնուամենայնիվ որոշակի գումարներ պետ բյուջեից պահանջում է, եւ դրա համար առաջիկա մի քանի տարիների համար ամրագրվել են ինդիկատորներ Եվրամիության կողմից, եւ Եվրամիությունը աջակցելու է պետական բյուջեին էլեկտրոնային ծառայությունների զարգացման բնագավառում։ Ընդհանուր գումարը կազմում է ընդհանուր 3 միլիոն 700 000 եվրո տարիների ընթացքում, 18-ից 20 թվականների ընթացքում, եւ ունի մի շարք ինդիկատորներ, որոնցից կախված մենք ստանալու ենք գումարի համապատասխան մասը։ Մենք պետք է զուգահեռ ուրեմն այս համակարգին նաեւ խթանենք, որպեսզի մեր քաղաքացիները ստանան ավելի շատ քանակի քաղաքացիներ ունենան նույնականացման քարտ։ Պետք է նշեմ, որ նույն խնդիրը մեր առջև դրված է նաև ԵՄ-ի արևելյան գործընկերության շրջանակներում, որ մենք պետք է համապատասխանենք Եվրոպական միության մի ռեգուլյացիայի, որը ևս նախատեսում է էլեկտրոնային փաստաթղթերով խիստ նույնականացման մեխանիզմների ներդրումը։ Ինչ է ամենակարևորը։
Ուրեմն մենք ունենք Էկենգը, որը հանդիսանում է մեր հանրային սերտիֆիկատները եւ անձի անձնական սերտիֆիկատներ պահող հաստատությունը, մեկ միասնական ի տարբերություն օրինակ Ռուսաստանի, որտեղ նմանատիպ 400 կառույց են, որոնք ոչ միշտ են իրար հետ սինխրոն խոսում։ Մեզ մոտ դա մեկ միասնական համակարգին է, ինչը ԵԱՊ-ը ստացում է մեր գործը։ Մենք ունենալու ենք բջջային ID օպերատոր համապատասխանը, որը մասնավոր կառույց է, եւ ունենալու ենք բջջային օպերատորներ, ինչպես Vivacell Armentel եւ այլն, որոնք եւս մասնակցելու են այս ուրեմն կարգավորմանը։ Ինչը ամենակարևորն է, մենք չենք սահմանել որևէ մենաշնոր այն ընկերության համար, որը տրամադրում է համապատասխան ծառայություններ, այլ սահմանել ենք ստանդարտներ, որոնք մշակվել են ԵՄ փորձագետների հետ համագործակցությամբ, եւ ցանկացած նոր ընկերություն հանգիստ կարող է դարձալ մոտ գործեր շուկա, տրամադրելով բջջային հեռախոսի միջոցով անձի խիստ նույնականացման ծառայություններ։ Կարևորն է, որ նա համապատասխանի այն ստանդարտներին, որոնք այսօր ներդրված են Էկենգում, ինչպես նաեւ Եվրամիության փորձագետների աջակցությամբ ներկայացված համակարգին։ Խնդրի էությունը սա է, պարոն վարչապետ, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություններ, որպեսզի հասկանալ լինի, պարոն Հարությունյան, ես փորձեմ մեկնաբանել։ Մենք այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացու առաջարկում ենք հնարավորություն որոշակի էլեկտրոնային եւ այլ գործիքակազմով, որով ինքը իր կյանքը հեշտացնելու կարող է մասնակցել որոշակի ծառայություններ, գործառույթներին եւ այլն։ Ճիշտ է։ Այս հնարավորությունը եւ այս ծառայությունը եւ այս դաշտը կաշխատի այն դեպքում, եթե մենք իրեն այդ գործիքակազմով օգտվելու ծառայությունների քանակը մեծացնենք, կրիտիկական հասցնենք, որի պարագայում իրան ձեռնատու է դառնում օգտվել ձեր այս հնարավորությունից։ Ճիշտ է, մենք համաչափ կարողանում ենք այդ դաշտը լցնել այդ ծառայություններով, որպեսզի տրամաբանական եւ ձեռնտու լինի իրեն այդ դաշտը։ Պարոն վարչապետ, հենց որոշման մեջ նախատեսվում է, թե պետական մարմինները, որոնք էլեկտրոնային ծառայություններ այսօր իսկ մատուցում են, ինչ ժամկետում պետք է ինտեգրվեն այս համակարգին։ Այնպես որ, այո, մենք պետական կողմից ծառայությունների աճ միանշանակ կապահովենք, որտեվ դա մեր ձեռքում է։ Տեղական ինքնակառավարման մարմիններում եւս վստահ են, որ նմանատիպ քայլ կձեռնարկվի։ Էստոնիայի փորձը ցույց է տվել, որ հենց որ պետական մարմինները ծառայությունները սկսել են մատուցել, բոլոր բանկերը էստոնական ստուգել են այս ստանդարտը, սերտիֆիկացրել են այն եւ եւս մասնակցել են գործընթացին, այսինքն փոխանակ անձը պահի ամեն մի բանկի ենթադրենք չիպեր տարբեր եւ այլն, որպեսզի կարողանա ինտերնետ բանկինգ անել, օգտագործում է մոբայլ ID-ն։ Մասնավոր հատվածը երրորդ փուլով մտավ, այսինքն մասնավոր հատվածում եւս ծառայություններ սկսել են մատուցվել մոբայլ ID-ի միջոցով։ Իդեպ պետք է ասեմ, որ այսօր երկու համակարգ մենք արդեն ինտեգրել ենք փորձնական, դա էլեկտրոնային առողջապահության համակարգն է եւ յուրաքանչյուր այսօր իսկ կարող է օգտվել էլեկտրոնային առողջապահության ծառայություններից օգտագործելով բջջային համապատասխան ուրեմն նույնականացումը, ինչպես նաև e-Citizen համակարգը եւս այսօր արդեն իսկ ինտեգրված է։ Իհարկե վերջնական փուլին հասնելու համար կպահանջվի եւս որոշակի ժամանակ, որպիսի եւ բջջային օպերատորները կարողանան դադնել իրենց միասնական ստանդարտը, այսինքն հոսքը կարողանան ապահովել, բայց երկու համակարգ արդեն ինտեգրել ենք, իսկ e-Citizen համակարգը հնարավորություն է տալիս յուրաքանչյուր քաղաքացուն ստանալ պետության կողմից ցանկացած ծանուցում, այսինքն օրինակ հարկադիր կատարման ծառայություն։ Այսօր մենք շատ հաճախ քննարկում ենք այդ հարցը, որ հարկադիր կատարման ծառայությունը օրինակ արքելանք է դնում կամ հարցում է ուղարկում եւ այլն, եւ անձը դրա մասին չի ծանուցում պատշաճ ձևով։ E-Citizen համակարգը թույլ է տալիս անմիջապես ծանուցել անձին իր բջջային հեռախոսի վրա, եւ ցանկացած վճարումներ կատարել է եւ այլն, այսօր մեզանում մինչեւ վերջ կարգավորված չեն։ Մենք շատ հաճախ բացահայտում ենք անձի անձնական տվյալները, որովհետեւ ուղղակի համակարգերը կատարյալ չեն։ Այսօր ես կարող եմ գնալ վճարել որևէ այլ սպառողի փոխարեն իր հաշիվը, ստանալ հաշիվը եւ փոխանցել։ Սա իրականում բացահայտում է անձի անձնական տվյալները։ Այս համակարգը թույլ կտա խուսափել նաեւ այդ խնդիրներից։ Շատ լավ։ Մենք քննարկել ենք խարդախության ռիսկերը, հաշվի ենք առել եւ այլն։ Պարոն վարչապետ, դա էր պատճառը, որ մենք հրավիրել էինք այն փորձագետներին, որոնք դիզայն են արել համակարգեր, որոնք անցել են եվրոպական սերտիֆիկացումը։ Դա է եղել պատճառը, ինչու մենք գնացինք այդ ճանապարհով։ Ուրիշ հարցեր։